Harun Melikyan. Արգելի գործընկերներ, մի քիչ առաջ դարձ կան։ Մեկը հա։ Արգելի գործընկերներ, ես 3 անդրադարձել եմ այս նախագծին, որը 3 այդ բուրըն իրադարձությունների ծխած ածկույթի ներքո ծխած ածկույթի ներքո բերեցին եւ մցրեցին այսօր էլ քննարկում են այս նախագիծը ես ուղղակիորեն դիտում եմ օրեր առաջ շատ ցինիկ ձևով ազգային ժողովի փոխոսնակի կողմից արտահայտված դատարանները վերցնելու մտադրության եւ քաղաքական նպատակի ներքո եւ այս ամբողջ գործընթացը մի բանի մասին է խոսում որ ես օրինակ անիմաստ եմ համարում այստեղ դիալոգը իմ քայլական պատգամավորների հետ ես որպես քաղաքացի պահանջ ունեմ այնտեղ նստած ընդդիմադիր համարվող պատգամավորներից որոնք գալստուկները հակել եկել են եւ ինչ որ հարցեր են տալիս իսկ ինչ կլինի որ այս տարը այսպես այս բառը այսպես սա ինչ նպատակով է թեկուզ ամոթ զեզես ինչ եք անում ես կարծում եմ որպես քաղաքացի որ դրա ժամանակները անցել են բովանդակային առումով ասեմ այս նախագիծը իրենից ներկայացնում է համանդրության ամենակոպտագույն խախտումը հետեւյալ դրսևորումներով առաջինը ով է տեսել որ դատարանը դատավորը գործ քննի եւ ինչ որ մի մարմին թեկուզ բարձրագույն դատական խորհուրդը ընթացքում որոշի որ այդ գործը դատավորից վերցնում է նման բան ուղղակի անպատկերացնելի է սա արդարադատության իրականացման գործընթացի կոպտագույն խախտում է դատարանը երբ սկսում է արդարադատության իրականացումը պետք է ավարտի արդարադատության իրականացումը արդարադատության իրականացնելիս բացառապես օրենքով է պետք է առաջնորդվի դատարանը չի կարող մեկ ուրիշ մարմին վերահսկել արդարադատության իրականացումը քանի դեռ այն չի ավարտվել այս նախագիծը հնարավորություն է տալիս կեսից բարձրագույն դատական խորհուրդը որոշի չէ որ դու ինչ-որ շատ անորոշ չափանիշներով ընդ որում ավելի քան անորոշ չափանիշներ չափորոշիչներով Որոշի որ չէ, նորմալ չի որ այս դատավորը այս գործը պետք է քննի, այս մի դատավորից վերցնի փոխանցի ինչ որ անհասկանալի ձևով, մրցույթով 3 դատավոր են ընդգրկում, ինչ որ խմբից ընտրված, իրենց կողմից ընտրված մեկ այլ դատավոր։ Ո՞վ է նման բան տեսել։ Պարոն Մելիքյան, ընդդիմադիրների անելիքը այնտեղ ինչ պետք է լինի։ Դուք պարզ բան, ամբողջ աշխարհում տեսնում եք, մարդիկ վեր են կանում, ամբյոնը գրավում են ու ասում են, մենք չենք թողում, որ նիստանեք։ Մարդկանց մեծ շատ մեծ քանակով մարդիկ դա են պահանջում ոչ թե գալստուկով գալ նստել եւ ինչ որ հարցեր տալ եւ դրանով ինչ որ գալիչքաներ դնել ես կներեք ես որպես քաղաքացի շատ վրթովված եմ այս վարկագծից որովհետեւ հետո բոյկոտելը պետք է լինի նիստերը հազար ու մի գործիքա կազմ կա մարդիկ ամենախայտարակ ձևով բերում են այս նախագիծը ներկայացնում են արտահերտ ինչ արտահերտ արտահերտ նշանակում է որ այնքան սարիկ կարևորություն կա։ Իսկ մեր բոլոր խնդիրները լուծված են հերթական էլ չէ արտահերթով։ Արտահերթ նիստի ամբողջ տրամաբանությունն այն է, որ բացառիկ կարևորություն ունի այս նախագիծը այս պահին ընդունելը։ Որն է բացառիկ կարևորությունը այս այս դրույթը ընդունելու։ Մի դրույթ կա, որ ես երբ կարդացի շատ ծանոթ էր ինձ եւ ես հիշեցի, որ երկու այս նախագծում 2012 թվականին իմ 1-2 գործընկերների հետ ես այս ձևակերպումները տվել քրեական դատավարության օրենսգրքի նախագծում։ Որը որ շարունակում է այս պահին արդիական մնալ, այն մի օր կընդունվի թե չէ։ Այո, իրավունքի չարաշահման արգելքը կարևոր ինստիտուտ է, շատ։ Այդ մանդատը ստացել եք եւ հարկատուների բոլորի հաշվին աշխատավարձ եք ստանում, ոչ թե ինչ որ չեմ հասկանում ինչ հարցեր տալու անարդյունավետություն դրսևորելու համար։ Հետո էլ ասեք դե հիմա ինչ իրանք շատ են։ Շատ են ամբյոնը գրավեք։ Շնորհակալություն։